Ապերիկներ, նայեք ինչ եմ գտել։ Չգիտեմ ինչ է, բայց մի տեսակ նման է, որ մեջը ինչ որ չգիտեմ ինչ կլինի։ Բայց երևի սուպի մեջ դնելու ենք։ Հետո էլ լղկելու սրանով։ Եվ շարունակեցինք գտնել ինգրեդիենտները։ Ապերիկներ, ես գտել եմ այս սրանք, բայց ջուրը լցնելուց հետո եմ սրանք օգտագործելու, բայց սկզբում հավաքեմ, որ հետո էլի չփորձեմ։ Հիմա 3, 2, 1, երբ ասեմ, հետո միանգամից 5 հատ սեղանի վրա։ Տեսաք, չէ՞։ 5 հատ։ Ապերիկներ, ես ոչ մի բան չեմ գտնում։ Հեսա Բարսիկից հարցնեմ, ինչ կարանք ավելացնենք, ինչ չէ։ Եթե չգիտեք, Բարսիկը ով է, մեր շունն է։ Հեսա Բարսիկը, Բարսիկ, որոշիր։ Էս ավելացնենք, թե էս։ Բարսիկ, ասա, ինչ ես ուզում։ Տերևներն ա ուզում, ստեղ ա նայում։ Դե լավ, ապերիկներ, ես ուզեցա սրանք ուղղակի գնալ լղկել հետնել, բայց նենց չի, որ տերևները չեմ օգտագործելու։ Տերևներն էլ կօգտագործեմ, սրանք էլ, չգիտեմ ինչ է, բայց լավ, հեչ։ Ապերիկներ, ոչ մի բան ես չեմ գտնում։ Կարող ա փորձեմ գողանամ ինչ որ բան։ Լրիվ դեբիլ եմ, ես միշտ սրանք սաղ գողանում ենք մենք։ Բայց էս մեր ագարակն է։ Քանի որ սրանք բոլորը ես դասավորել եմ, չհաշված էսի։ Դե, հիմա պետք է էլի լիքը բան ավելացնեմ։ Ամենաառաջին բանը, որ գտել ենք, այ էս ա, որը լղկելու ենք, ամենաավեճ բանն ա լինելու, դե հեսա ստեղ կլինեմ, երբ գտնեմ ինգրեդիենտները։ Մորկովկա եմ գտել, Մարկ, էս քո համար ա։ Ապերիկներ, հեսա մենք էսի կլղկենք, նայած որոնք։